Namaste. Yes, Sanobarem. Yes, Burhanem. Meng Kapru Meng Kerevanum. Yes, Soru Meng Bishkakan Hamal Saranum. Yes, Uzumem Darnal Sirtaban Vira Buish. Yes, Uzumem Darnal Vira Buish. But Sigitamin. Meng Naev Kobreni Katser Heta Zotog Neerenk. Yev Lancet Vira Bujakan Sagrimas. Yes, Dandy Nyarda Vira Bujakan Akumbi Nakhaganem. Vori yes, Sakselem Hamasaran Ansel Tari. Katser Gitashka Tog Linelu Het Mekte Gepebeh Michasgai Nusarangneri Nakhagai Khordakanem. Yes, Antesumem Kandirner Yev Kasma Kerpumem Mijotsaner Avelikan Hazar Vetsaru Usanugner. Mijasgain Usanugneri Hamar. Մի քիչ դժվարությամբ, բայց մեծ ձգտումով Սանոբարն ու Բուրհանը խոսում են հայերեն։ Արդեն 5 տարի է Երևանի բնակիչ են։ Գեղեցիկ երիտասարդները սիրահար զույգ չէին դառնա, եթե չլիներ Երևանում ուսում ստանալու նրանց որոշումը։ Առաջին անգամ հանդիպեցին օդանավակայանում, երկրորդ հանդիպումը արդեն համալսարանում էր։ Մենք էրպորտում չենք ուսեք, մենակ նայել եմ, կի եթե այս ուսանոգի եմ մենք միասին սորելու հետ։ Նույն համալցարանում են։ Հա, նույն համալցարանում, բայց առաջի անգամ մենք խոսած 2-3 օր հետո համալցարանում։ Ես մի անգամից սիրվեցի, երբ նայում սիրահարվեցի։ Ես հավանացի իրան և 2 օր հետո ես հացրեցի ինձ հերակոսի համար։ Այսպես սկսվեց հնդկական գեղեցիկ սիրո պատմություն հայկական մոտիվներով։ Միասին սկսեցին սովորել հայերեն ու ուսումնասիրել հայկական մշակույթը։ Երբ նոր են եկել, լեզուն չգիտեն, մի քիչ դժվար է, բայց հետո երբ լեզուն սովորեցի, շատ հեշտ է։ Այո, դու գիտես Հնդկաստանում էլի մենք ունենք դուդուկ։ Ինոր մենք ասեց այս բառը բասուրի։ Բասուրի, այո։ Հնդկաստան և Հայաստան նմանություններ շատ մշակույթ հետ նմանություն շատ կա, հա, շատ բարերը նույնը, լիք հազար, նարանգ, գազար, լիմոն։ Սրա Հնդկաստանի դոլ նման, այստեղ է հայերենով դոլա, նույնը։ Սանոբարն ու Բուրհանը արդեն հասցրել են ճանապարհորդել Հայաստանով մեկ, առանձնացրել են իրենց սիրելի վայրերն ու քաղաքները։ Ես շատ սիրում եմ Դիլիջան, Վանաձոր, Նորավանք, Իժևան, Լաստիվոր և… Ես սիրում եմ Սախաձոր, Գյումրի, ես Գյումրի սիրում եմ ավելի շատ քան Երևանը։ Եվ իհարկե ուտեստները։ Տոլմա։ Ես շատ սիրում եմ տոլմա և հայի քորոված։ Ես շատ սիրում եմ ապարանի գարտա և տոլմա։ Ամբիրի տակիս ջուր է գալիս, դոշ է տալիս պրպրում։ Հնդի երիտասարդները տարվել են նաև հայկական մշակույթով ու նույնիսկ ամենահայտնի երգերն են սովորել։ Այ պակ ջերը, ջուլար ջերը, որ գալիս է սարերից։ Այս ամենը նրանք բացահայտեցին արդեն Հայաստանում, իսկ մինչև այստեղ գալը մեր երկրի մասին նրանք գրեթե ոչինչ չգիտեին, հետաքրքրվել էին, փնտրել ու գտել։ Հայաստանն ընտրելու պատճառներից մեկը այստեղի բժշկական համալսարանի բարձր վարկանիշն էր։ Ես այստեղ ունեմ բազմաթիվ հնարավորություններ ստանալու լավ կրթություն։ Այստեղ օտարերկրացի ուսանողներին շատ են սիրում և օգնում են մեզ ամեն հարցում։ Կարևոր պատճառներից մեկն էլ Հայաստանի անվտանգ լինելն է, հատկապես կանանց համար։ Հիմա արդեն Զույգի բոլոր պլանները կապված են Հայաստանի հետ։ Չեմ բացառում, որ գուցե մնան այստեղ ու հենց մեր երկրում գործած են ստացած գիտելիքները։ Մենք շատ սիրում ենք Հայաստան։